Մի մոռացեք բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի առաջինները լինես տեղեկացված։ Դիանա Գրիգորյանի նոր հեռուստասերիալը շարունակում է բոլորին լարված պահել։ Ինչպես տեսանք, որ սերիալում խառնաշփոթ է, Լեոնը անհանգստանում է Մանանի համար և անմիջապես զանգում է Դավիթին, որ ինչ-որ տեղեկություն իմանա, բայց Դավիթը կարճ ու հստակ ասում է Լեոյին, որ մենք էլ Մանան անունով քույր չունենք, ամեն ինչ վերջացել է, Դավիթը գնացել էր, որ իր քրոջը նորից բերեր տուն, սա արդեն պատվի հարց էր իրենց համար, Մանանին չէին կարող թողնել, որ ինչ-որ մեկի տանը մնա, բայց ինչ մնում է Մանանին, նա լավ կյանքի է վազում ու իր հարազատ եղբորը մերժում է ու չի գնում Դավիթի հետ տուն։ Այստեղ ամենահետաքրքիր մասը այն է, որ Գրիշոն ևս մեկ անգամ ստորացնում է Մանանին ու ասում է. «Ինչի՞ աղբորդ հետ չգնացիր», իսկ Մանանը ասում է, որ «Խի ուզում ես գնայ», ու այստեղ Գրիշոն Մանանին դնում է իր տեղը ու ասում է, որ ում համար ես մնացել։ Ինչ եք կարծում, հարգելի հեռուստադիտող և հետևորդներ, Մանան այս անգամ ի՞նչ կանի։ Գրեք ձեր կարծիքները և մի մոռացեք բաժանորդագրվել իմ ալիքին։